Հոկտեմբերի 12-ին Վանաձոր քաղաքի Զորավար Անդրանիկի 50 հասցեում ավտովթար է տեղի ունեցել։ Դարոժնիկ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությանը պատկանող տրակտորը խփել է ԳԱԶ 24 մակնիշի 36 ՕՈՒ 520 պետհամարանիշի մեքենային։ Մեքենան ամբողջությամբ ջախջախվել է։ Տրակտորի մետաղյա շերեփը հավաքել տարել է մեքենայի տանիքն ամբողջությամբ։ Իսկ Վոլգա մեքենայի վարորդը, Վանաձորի բնակիչ 28-ամյա Տիգրան Պապիկյանը մարմնական տարբեր աստիճանի վնասվածքներով տեղափոխվել է Վանաձորի համալիր բժշկական կենտրոն։ Բժիշկները նրա վիճակը կայուն են գնահատում։ Դարոժնիկ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությանը պատկանող տրակտորը վարել է Վանաձոր քաղաքի բնակիչ Գարիկ Մուրադյանը։ Աշխատանքի ժամանակ փռալուց տենց ինքն է գալիս է փողից փռալուց տպան։ Կատարվում է հետաքննություն։ Նարինե Մաթևոսյան, Ժան Գալստյան, Միքերուստ անգերություն։